մեր գործընկերը ելույթ ունեցավ եւ դեռ մյուս գործընկերները ելույթներով շարունակելու են։ Ես կարծում եմ, սա ազգային ժողովի նկատմամբ անհարգալից վերաբերմունք է, եւ ես գտնում եմ, որ դուք պետք է ապահովեք նրա այստեղ ներկայությունը եւ նրա բացակայությունը հստակ արհամարական վերաբերմունք է ազգային ժողովին։ Համարքյան, շնորհակալություն, չեմ կարծում, որ պետք է այդպես խիստ գնահատականներ տալ արհամարանքի մակարդակի հասնող։ Ես ձեր հետ համաձայն եմ, որ շատ ավելի ճիշտ ու շատ ավելի նորմալ կլինի, որ այսօր այս պահին այդտեղ ներկա գտնվի։ Ձեր հետ համաձայն եմ, բայց եկեք չծայրահեղացնենք, որովհետև ասեմ ավելին, համացանցով միշտ կարելի է ելույթները նայել եւ դրան արձագանքել։ Բայց դուք ճիշտ եք, մի ի՞նչ է կատարվում, ի՞նչ է եղել, ասեցի։ Ընդունելի է ձեր ասածը, ընդունելի է ձեր ասածը, շնորհակալություն։ Վաղը ժամը, մի վարկյան, նաև ավելացնեմ, որ վաղը ժամը 10-ին ունենք ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում և դրանց համատեղ նիստերում Հայաստանի Հանրապետության 2018 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվությունը նախնական քննարկումների մասով։ Խնդրեմ, պարոն Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, ես միանում եմ Էդու Մարոյանի դիտողությանը, որովհետև սա շարունակական վերաբերմունքի արդյունք է նաև, բազմաթիվ անգամ առիթ եք ունեցել շփվելու կենտրոնական բանկի ներկայացուցիչների հետ և գրություններ գրելու պաշտոնական և ստացել եք նմանատիպ վերաբերմունք, այնպես որ սա իսկապես վիրավորական է ազգային ժողովի նկատմամբ, խնդրում եմ միջոցներ ձեռնարկել։ Շնորհակալություն, պարոն Աղազարյան, ես արդեն ասացի, որ ես համաձայն եմ նկատողության հետ, իսկ պարոն Ջավազյանը կգա և ինքը կպատասխանի։ Ես տեղ եմ, չէ՞, կգա կպատասխանի, ասացի։ Հաջորդ ելույթի համար ստեղ ձեր հետ կապված հարցեր կան, կարծում եմ դուք պետք է արձագանքեք, բայց հիմա չէ։ Եզրափակիչ ելույթում պատգամավորները շատ վրդովված են, որ դուք ստեղ չէիք, երբ մեր գործընկեր պարոն Բագրատյանը ելույթ էր ունենում, և մենք բոլորս գտնում ենք, որ դա տեղին վրդովմունք էր, պարոն Ջավազյան։ Հաջորդ ելույթի համար Գևորգ Պապայան, խնդրեմ, պարոն Պապայան։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, պարոն Բագրատյանի ելույթի որոշակի դրույթների հետ համաձայնվելով, այնուամենայնիվ նշեմ, որ ավելի շատ պարոն Բագրատյանի դրույթում վատատեսական տրամադրություններն էին գերակշռում, ես կարծում եմ, առկա տնտեսական իրավիճակը և իրողությունները մեզ հակառակ կարծիք ունենալու իրավունք են տալիս։ Մասնավորապես արտաքին տնտեսական միջավայրում այսօր 2018 թվականի երկրորդ կեսից սկսած Եվրոպայում, Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում նկատվում է տնտեսական աճի դանդաղեցման տեմպեր։ Դրան ի հակառակ ուրախություն մեզ Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ տնտեսական աճի տեմպերը առաջանցիկ ուրեմն տեմպերով են և ավելի բարձր ուրեմն տեմպեր ունեն, քան ընդհանրապես մեր բոլոր հարևանները տարածաշրջանային։ Եթե տարածաշրջանում մեր հարևանների միջին զարգացման տեմպը 1-ից մինչև 4% սահմաններում է, ապա Հայաստանում անցած տարի 5.2%։ Եթե առաջին ուրեմն եռամսյակի 4 ամսվա կտրվածքով նմանատիպ տնտեսական աճը ամբողջ տարածաշրջանի երկրների մոտ, այդ թվում մեր հարևանների մոտ, Հայաստանում առաջին 4 ամսվա տվյալներով տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 7.1%։ Այսինքն, այս առումով կարծում եմ, ընդհանուր տրամադրությունները պետք է լինեն լավատեսական և այս առումով կարծում եմ մտահոգության կարիք չկա։ Ես ուզում եմ մեկ այլ կարևոր հանգամանքի անդրադառնալ, որին երեկ կենտրոնական բանկի նախագահ անդրադարձավ իմ հարցից հետո, և ցանկանում եմ այս բարձր քաղաքական ամբիոնից ևս մեկ անգամ նշել, որ երևի թե
ի հակառակ որոշ ուրեմն շրջանակների ցանկության, այո, դրամական փոխանցումների հետ կապված որևէ խնդիր չկա, եւ մեր գործընկեր երկրներից, Ռուսաստանից, Ղազախստանից որևէ ուրեմն այս առումով սահմանափակում ուրեմն գոյություն չունի։ Այժմ այն մասով, թե ես նշեցի, որ դրույթների հետ համաձայնեմ կապված գնաճի հետ, այո, համաձայնեմ, որ գնաճը չպետք է լինի գերխնդիր, գերխնդիր պետք է լինի տնտեսական աճը, եւ տնտեսական աճի բարձր տեմպերը, այո, կարող են ինձ թույլ տալ երբեմն նաեւ գնաճ, եւ երբ չկա գնաճ, գնաճ չկա այն ժամանակ, երբ որ չկա տնտեսական աճ, ընդհակառակը, երբ որ նույնիսկ ռեցեսիա է տեղի ունենում, կարող է նաեւ տեղի ունենալ գնանկում։ Այս առումով կարծում եմ կենտրոնական բանկի սահմանած գնաճային տիրույթում ցանկացած գնաճից պետք չէ վախենալ, եւ պետք է վախենալ, եթե սահմանված տնտեսական աճից ավելի ցածր տնտեսական աճ ունենանք։ Այս առումով կարծում եմ, նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2018 թվականի երկրորդ կեսից սկսած արտաքին տնտեսական միջավայրում նկատվում են ոչ բարենպաստ փոփոխություններ, եւ դա արտահայտվել է մեր հարևան Իրանի հանդեպ, ուրեմն տնտեսական պատժամիջոցներով, Ռուսաստանում տնտեսության աճի, ուրեմն ոչ բարձր տեմպերով, Եվրոպայում աճի տեմպերի անկման, մասնավորապես հատկապես Իտալիայի, Ֆրանսիայի տնտեսություններում, ուրեմն աճի տեմպերի որոշակի անկումներով, կարծում եմ կենտրոնական բանկը պետք է շարունակի խթանող քաղաքականություն իրականացնելը։ Եվ այս համատեքստում կարծում եմ, չպետք է վախենալ հետագայում վերաֆինանսավորման տոկոսադրույքի իջեցումից, որը հավելյալ տնտեսական, ուրեմն դրամավարկային պայմանները, դրամավարկային քաղաքականությունը ավելի կհեշտացնի, եւ կարծում եմ հավելյալ պայմաններ կստեղծի տնտեսական աճի հետագա զարգացման համար։ Սրան կարող է նպաստել նաեւ այն հանգամանքը, որ այսօր Հայաստանի բանկային համակարգում գրեթե 3 միլիարդ դրամի ավանդային պորտֆել կա, այսինքն մենք ունենք բավականին շատ գումարներ, որոնք կարող են աշխատել մեր տնտեսության մեջ, որոնք կարող են իրական տնտեսություն մտնել եւ դրանով ապահովել մեր հետագա տնտեսական աճը։ Ինչ կա, ինչ վերաբերվում է գյուղատնտեսության հետ կապված, այո, գյուղատնտեսության մեջ կա խնդիրներ, սակայն խնդիրները կարծում եմ ավելի շատ ոչ թե տոկոսադրույքների հետ է, քանի որ այսօր կառավարության կողմից բավականին սուբսիդավորման միջոցով, բավականին լավ պայմաններով եւ արտոնյալ պայմաններով վարկեր են տրամադրվում, այստեղ մենք ունենք խնդիր առաջին հերթին ուրեմն վարկային վարկագծի հետ, եւ պետք է մեզ ուրեմն վարկառունները եւ գյուղատնտեսական տնտեսությունները հասկանան, որ գյուղատնտեսական վարկերը դրանք պետք է օգտագործել միայն եւ միայն գյուղատնտեսական նպատակով, եւ դրանք չպետք է հատկապես սպառողական նպատակով օգտագործել, որովհետեւ գյուղատնտեսական վարկերի ուրեմն օգտագործումը սպառողական նպատակով հետագայում բերում է հանգեստում է նրան, որ շատ հաճախ մեր գյուղատնտեսությամբ զբաղվողները, գյուղաբնակները չեն կարողանում այդ վարկերը փակել։ Այսինքն այստեղ մենք նաեւ ունենք առաջին հերթին, կարծում եմ, գոնե այս պահին, ես նախկին բարձր վարկերի մասին չեմ խոսում, գոնե այս պահին տրամադրված վարկերը բավականին լավ պայմաններով են, արտոնյալ պայմաններով են, որոնք ուրեմն կառավարության կողմից համաֆինանսավորվում են, սուբսիդավորվում են, այս պահին մենք ունենք խնդիր լավ բիզնես պլանների, ինչպես նաև գյուղատնտեսական վարկերը արդյունավետ օգտագործելու, արդյունավետ ծախսելու և գյուղատնտեսության մեջ օգտագործելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Արման Բաբաջանյան, Կարեն Սիմոնյան, կներեք, Կարեն Սիմոնյան, համեցեք։